Kristallin, համով ջուր, պատմական աղբյուրից։ Ինչ տեղ ունեցավ ներսը, ինչ է խոսը։ Մենք, չէ, քչական գործողություններ կատարվեցին, մասնավորապես ես կարող եմ արդեն ասել, որ իմ հոբելյանական 10-րդ վստահորդն է նույն այս հոդվածով, այս դեպքում կասկածյալի կարգավիճակով, այո, Տիկին Ադեբեկյանը կասկածյալ է այսուհետ, ծանր վիրավորանքի հոդվածով, դա որոշակի, այսպես, թղթաբանությունն է ենթադրում, այսինքն ստորագրություն չէ հեռանալու մասին խափանմիջոց, նաև ի դեպ կիրառվեց, մեզ առաջարկվեց ըստ էության ցուցմունք տալ, մենք ոչինչ չունենք ասելու, այս պայդրությամբ ժամանակը կանպայման դրա մասին կխոսենք, հատկապես եթե խոսքը վերաբերում է հրապարակային դատավարությանը, այսինքն մեզ ցուցմունք չտալը ամենևին չի նշանակում, որ Տիկին Ադեբեկյանը ընդունում է մեղքը, լրիվ հակառակը, և վստահ ենք, որ ունենք կասկածներ, որ շուտով Տիկին Ադեբեկյանը մեղադրյալի կարգավիճակ ձեռք կբերի այս գործով, տեղի ունեցավ այսքանը։ Տիկին Ադեբեկյանը արդեն պարզ էր ստերությամբ, որ չէ կարող հանգստի համար մեկնել երկրից, բայց այդ ինձ հետաքրքիր է, շարունակելու եք ցիտել Նիկոլ Փաշինյանին ձեր Facebook-յան գրառումներում։ Ոչ, Նիկոլ Փաշինյանի որոշակի դիպուկ որակավորումներից իհարկե շարունակելու եմ կիրառել նրա համախոհների եւ թիմակիցների նկատմամբ, եթե նրանք ունեն ինչ-որ բան ասելու կամ բողոքի ակցիաներ կազմակերպելու, ապա թող պատասխանատվության հրավիրեն առաջին Նիկոլ Փաշինյանին, և մենք բոլորս վստահ ենք պատրաստ ենք կիսել Փաշինյանի հետ այդ մեղավորության բեռը։ Այնտեղ ներկայացրեցիք, որ սա Փաշինյանի գրառման, այսպես ասած, ցիտատներ։ Այս պարագայում ոչ, որովհետև մենք ասելիք չունենք և բացատրելու ոչինչ չունենք, մի երկու ամիս առաջ ես բացատրություն եմ տվել, որտեղ ֆիքսել եմ, որ ես ցիտել եմ Փաշինյանին ու բոլոր ձեր դժգոհությունը խնդրում եմ հղեք կառավարության շենք։ Ես այն քաղաքացիներին, ովքեր որ շատ հայտնի չեն և նույնպես նույն վիճակում են, ես կուզեի նաև երկու խորհուրդ տալ, առաջինը պետք է փորձել այս դատավարությունների վերաբերյալ հայտնի դարձնել հանրությանը, մեր իրավապաշտպան կազմակերպությանը, այլ իրավապաշտպաններին, որպեսզի մենք անհրաժեշտության դեպքում կարողանանք նաև այդ մարդկանց օգտակար լինել։ Եվ երկրորդ, պետք է գիտակցել, որ այսպիսի դատավարությունների համար շատ կարևոր է հրապարակայնությունը, այսինքն հրապարակային դատավարությունը, և այն, որ սկզնական փուլում որևէ բան չի ասվում, դա ամենևին չի նշանակում, որ ինչ-որ մի բան մենք ընդունում ենք, և սկզբունքորեն այս հոդվածը առհասարակ պետք է գոյություն չունենար, այս հոդվածը ուղղակի խայտառակություն է, այն, որ այս հոդվածը կա, այն, որ մարդիկ դա հանդուրժում են, խոսքը առաջի հերթին վերաբերում է այն միջազգային կառույցներին, որ ժամանակին մեզ մեջտեղից ճղում էին տարբեր բաների համար, այդ թվում նաև վիրավորանքի և զրպարտությունը ապակրիականացնելու համար, ի դեպ ես հիշում եմ նաև նույն այդ մարդու անունը տվեցիք, նա ժամանակին վիրավորանքի գործով անցնում էր, և պատճառներից մեկը, որ ներկայացվեց Հայաստանի Հանրապետությանը պահանջ վիրավորանքի և զրպարտության ապակրիականացման, դեռ 2000-ականների սկզբին հենց այդ նույն անձնավորությունն է, իմը հետաքրքիր զավեշտալի բան է ստացվում, և չվախենալ առհասարակ այս ընթացակարգերից, որովհետև այս ընթացակարգերը ի վերջո այս ամենը ավարտվելու է, և ես կարծում եմ դա ավարտվելու է վաղ, այլ ոչ թե ուշ։ Ես էլ ուզում եմ ավելացնեմ, որ դուք բոլորդ ազատ քաղաքացիներ եք և ունեք ձեր իրավունքի և դժգոհության խոսքը արտահայտելու ցանկացած ձեզ հարմար տեսքով, բանավոր տեսքով կամ գրավոր տեսքով, և խնդրում եմ չվախենաք, արտահայտվեք և հրապարակային սարքեք ցանկացած սադրանք և ցանկացած բռնություն ձեր ազատության նկատմամբ, մենք պետք է այս հրեշին հաղթահարենք։ Այսօր գրառում անելու եք։ Պարտադիր։ Մի վարկյան, մենք պետք է խորհրդակցենք այս հարցը դասի։ Ադրիական, որ ես ձեզ խնդրեմ, կարող եք հեռախոսը հանել մեզ յութի համար պետք է, հա, ծառերի համար։ Եթե բարձր չէ, լավ, կանչ կանեմ։ Չէ, ոչ մի խնդրեմ չեմ տեսնում, որովհետև սա է, ուրեմն առաջին յութը սա է, հոկտեմբերի 7-ին ես յութ եմ ներկայացրել, որտեղ կիրառելով գրքում Նիկոլ Փաշինյանի գրքից
վերցված որակավորումը իր թիմակիցների նկատմամբ եւ թիմակիցները խիստ վիրավորանք են ապրել, ծանր վիրավորանք են ապրել եւ բանը քրեական հտապնդում են կազմակերպել իմ նկատմամբ։ Սրա հետ միասին ես ուզում եմ ցույց տամ, Հարութ Սասունյանը շատ մանրակրկիտ աշխատանք է կատարել, որտեղ Նիկոլ Փաշինյանի գրքից դուրս է բերել այն բոլոր տերմինները կամ հայհոյանքները, որոնք այսօր քրեականացված են, բայց այնուամենայնիվ մենք միշտ կարող ենք ասել, որ մենք ցիտել ենք նրանց հոգևոր քաղաքական եւ անպատիվ առաջնորդին։ Սա մեր իրավունքն է ցիտելը։ Ես կարող եմ մեկ նախադասություն, թե իրականում սա գրել ավելի հեշտ է, քան արտահայտել, հա, ես չէի ուզենա հրապարակավ այդ բառը ասել, իրոք հայհոյանք։